Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի 33-ամյա մի բնակչուհի և Ռուսաստանի Դաշնության 31-ամյա մի քաղաքացի իրացման նպատակով ապօրինի ձեռք են բերում, պատրաստում և պահում առանձնապես խոշոր չափերի տարատեսակ թմրամիջոցներ։ Տեղեկությունը ստուգելու նպատակով ձեռնարկվեցին անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում պարզվեց, որ նրանք համատեղ բնակվում են Կոտայքի մարզի Գառնի գյուղի առանձնատներից մեկում, որտեղ էլ պատրաստ և համացանցի միջոցով իրացնում են թմրամիջոցները։ Ըստ տեղեկությունների, նրանց բնակության վայրում կար սինթետիկ թմրանյութեր պատրաստելու լաբորատորիա և մարիխուանա ստանալու հատուկ սարքավորումներով կահավորված տարածք։ Տեղեկությունը փոխանցվեց Աբովյանի քնչական բաժին, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Հոկտեմբերի 11-ին համագործակցելով Կոտայքի ոստիկանության և քնչական բաժինների հետ, դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց Գառնի գյուղի նրանց բնակության վայրում։ Հայտնաբերվեց մոտ 60 գրամ մեֆեդրոն տեսակի թմրամիջոց, մոտ 8 գրամ մարիխուանա, մոտ 51 գրամ մեթամֆետամին, հարմարեցված տարաներում աճեցված կանեփի 30 բույս, տարբեր տարողությամբ 23 տարա, լցված ընդհանուր մոտ 12 լիտր տարատեսակ քիմիական նյութերով և պրոկուրսորներով, ինչպես նաև թմրամիջոցներ պատրաստելու համար նախատեսված ապակե կոլբաներ, գործ թմրամիջոցներ պատրաստելու և աճեցնելու համար նախատեսված այլ սարքավորումներ։ Նույն գործի շրջանակներում Գառնի գյուղի նույն տան մոտ ձերբակալվեց և իր BMW-ով հանդերձ ոստիկանության Կոտայքի բաժին տեղափոխվեց Երևանի 37-ամյա մի բնակիչ, որը բանավոր հայտարարեց, որ մեքենայում կա օդաճնշիչ ատրճանակ և մեֆեդրոն տեսակի թմրամիջոց, որը ձեռք էր բերել 33-ամյա բնակչուհուց։ Նույն օրը խուզարկություն կատարվեց նաև Երևանի Ֆուչիկի փողոցում գտնվող 33-ամյա կնոջ մեկ այլ բնակության վայրում։ Հայտնաբերվեց մարիխուանա և 157 հատ զիպ փականով տոպրակ նախատեսված թմրամիջոցներ իրացնելու համար։ Ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց և ոստիկանության Կոտայքի բաժին տեղափոխվեց Ֆուչիկի փողոցի 28-ամյա մի բնակիչ։ Քրեական վարույթի շրջանակներում, հիշյալ բոլոր անձինք, ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Կոտայքի բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։